Wochtschün. Wochtschün. Am See. 4 նոյեմբերի. Այո, նոյեմբերի 4-նա. Ժամը մոտավորը 3-ը. Ժամը 3:30 ու 15:30 աստիճան ջերմություն. Անեջան, այս արև. Աջան, պայծառ որ արև։ Հա, ինքն պայծառ է, ես հազիվ եմ տենը մոնիտորի մեջ ինչ եմ նկարել։ Ձեռս դրել եմ, ասած որ մի բան։ Այս 3 հատ ընկուզենին էի ասում, նայ։ Ամենաձախ կողմինը արդեն տերևները թափում են։ Մի շաբաթ առաջ ինքը այս մեջտեղինի նման էր։ Այն վաղ մեջտեղինը կանանչ էր։ Հիմա այս աջ կողմինն նայի, արդեն սկսել է դեղնել, բայց մի շաբաթ առաջ ինքը լրիվ կանանչ էր, այս մեկը թեթև դեղին էր, իսկ այս մեկը լավ վառ դեղին էր, ու լիքը տերև կար։ Դե հիմա ասա, ինչի է այդ հերթականությամբ երեք հատ իրար չափ պոպոկ, բայց տարբեր ձևի։ Կարող ասա ավելի շատ արևի տակ լինում, ավելի շուտ։ Ես ասեմ մերոնց, այնտեղ Արարատնա, այսինքն դա ինչ առնում, հարավ արև մուտքա մոտավորապես։ Հա, ինքը արևածակից ավելի շուտ ես ձախնը արևը տեսնում, ու հետո դրանից էլ շուտ ա դեղնում ու թափվում։ Դրանցա երկրորդը պարզա երկրորդ հերթին, իսկ սա մի քիչ հովի մեջ ա, ոնց որ նրանց երևի։ Տենց, ես տենց եմ ենթադրում, բայց մի բան էլ ասեմ։ Ասը։ Առավոտյան այս ծառերը ավելի հոյակապ էին նայվում, հիմա ինչ-որ ցանցար են նայվում արևի տակ։ Հա, ճիշտ է։ Իսկ առավոտյանը ասենց լրիվ պատի նման էր։ Հա, գույները լավ էր երևում առավոտյան։ Հա, կանանչա, ոսկե գույն։ Համաձայն եմ լրիվ, մի հատ էլ երկինքը ցույց տամ ու ես գնամ իմ գործերով։ Բալա, նայի այդ բաներին ինչ սիրուն ա, չէ՞ ես, թփերը ձորի մեջ։ Որը? Դիմացը այնտեղ։ Հա, այդ ցույց տվեցի։ Դե հա, սիրուն ա էլ։ Դու այսօր դուրս ես գալի, հա, այդ հանդիպումը չեղավ։ Չէ, չեղավ այսօր հանդիպումս։ Դասընկերուհիների հետ։ Կարող ա հարևանս կանչեմ, վաղուց չեմ տեսել։ Դե գնացի, Անայի ջան, լավ գործերը շատ ա։ Ես հաջողություն, Արմեն ջան։ Այո։ Գնա, իսկ ես վայել եմ հանգիստը։ Գնացի։ Լվովյան փողոց, 5:20 պոկոս, 15 աստիճան ջերմությունը, մի հատ լվոր Պետրոսի մոտ գնանք, լիցքավորվենք, երեկվա վիդեոյի տակ իհարկե օրվա կոմենտը Սաշա Ֆիշերի գրած կոմենտներ, Սաշա ջան ողջույն և շատ շնորհակալություն, կո կոմենտը էն էր, ինչ որ ես զգում էի, ուզում էի ասեի, բայց խոսքեր չկտա այդ նկարահանելուց, էլ չերկարացրեցի, լռեցի, ինչ որ գրադարան ասեցի, համերգ, չգիտեմ, տենց տպավորություններ, բայց Սաշան շատ տոչնի էր գրել, ճշգրիտ նկարագրել էր զգացմունքները, այսօրվա երևի մեր հասակի երևանցին, ինչ հուշեր, ինչեր է զգում պանտիոնով զբոսնելուց, ու հաճելի է, որ տոնց լավ տեղ է դարել, համաձայնվեք, գեղեցիկ էր ամեն ինչ, պետք է ասեմ, արցանների ընդհանրապես կատարումը բավականին բարձր մակարդակի էր, մի խոսքով, Սաշա Ֆիշեր, խորհուրդ կտամ, կարդաք այդ կոմենտը, երեկվա վիդեոյի տակը,
Մենք որ Անահիտի հետ մեծ հաճույքով կարդացինք, ընթերցեցինք, մոտեցանք Գայի պողոտային, հատ պտտվենք պողոտան, կանգարանայենք, ու կարծում եմ ստեղ լույսը արդեն հաջող չի լինի, չէ, ոչինչ. Ռուբինյանց փողոց, Ալմաս գործարանն է աջից, ու գործարանից հետո անմիջապես թեքվում ենք Ռուբինյանց ուրնեցի մայրուղի. Են ուղությամբ մի օր գնացինք, հիշում եք, արդեն գիտենք ընդեղ ինչ կա չկա, սենց պտտվում ենք, ու դուրս ենք գալիս, հիշում եք, ստեղ մի վաղթ գնացք էր գնում, հիմա մայրուղինը, Ռուբինյանց ուրնեցի, ու հենց առաջի նրբանցք, բակ, ոնց ուզում եք, այ, ստեղ էլ ա դուրս գալի Պետրոսի տունը, են ոնց որ իրա մեքենան էր, ու սենց բարձունանք, գնանք, ես կամերան չեմ վերցնի, կհարցնեմ, եթե Պետրոսը հետաքիր նորություն ունի, որով կուզնա կիսվել, այդ վաղթ հետ կգամ կվերցնեմ։ Պետրոսը լուր ունի, բայց լավը չի, հեսա գնանք նայեք, ինտերնետի խողովակը, որի վրա լարներ, գիշեր եկե խպել են, իմ ասնց խարը գործերի մեջ են, վերականգնման աշխատանքներ, գնանք մանրամասնությունները նայենք։ Ողջույն Պետրոս ջան, Մարանից դուրս, կյանքը Պետրոսին հանեց Մարանից դուրս, այն այեք ես անցքը, Պետրոսը մի հատ ձետալ էր քթե, որից որոշեց, որ BMW-ը է եղել խփողը։ Գիշերը ժամը 3-ի կողմերը։ Բա ոնց չեք լսել։ Դե որ լսել ենք ինչ։ Մինչև հելանք դուս քշե փախել էր, ոնց փախա, ոնց է գնացը, ոնց է ջարդը։ Այսինքն այդ խփելուց հետո էլ մեքենան աշխատում էր։ Հա, աշխատել, դե քշե փախել է, որ մնացածը ներ կբռնենք էլի։ Պետրոս, բայց պատին ոնց չի խփել։ Խփել է։ Հա։ Պատին էլ է խփել, սա տեղեր երևում է։ Հա, ես երկու օր առաջ եմ ստեղ մաքրել տվա, ես էլ նկարի թո տենան մեր ժողովրդի մաքրասիրությունը, կարևորը իրանց դռան դեմը մաքուր լինի, որ դե ասես կարան զիբիլ գցեն, էլ ասում ես, դե հլա Արմեն ջան, արի մի հատ հեսա այն կողմ գնանք, խողովակն եմ ցույց տամ, հա, ես Պետրոսանց տունը, ես գարաժը երկու կողմանի է, հա, մուտքը, այո, տան մուտքն էլ երկու կողմանի, Արմեն ջան, այո, հարմար է էլի, մեր առաջվա տունն էլ էր տենց Պուշկին ավուղը, այս հալ է, նայք, ես եկա խողովակը, տենում եք, էնա, ոնց է ծրե, խոքից կդրե, ծրե ջարդ է գնացա, ուրեմն նայք, խպել է, ծրվել է, քոքից, բայց լավ ստեղ մեքենա բան չի եղել, լավ մարդ չի եղել, մեքենան ջանդամ, մեքենան երկաթ, չէ, դե գիշերվա երեքին մարդու հավանականությունը քիչ էր, լրիվ էս, ջրա հեռացման խողովակներն է ջարդ է, ինտերնետ կապն է սախպոկի, ավիրել, իրոպ է, ընդեղ էլ է բան ջարդ է, ջրա հեռացման խողովակներն է, լրիվ ջարդ է, կանալիզացիան, հա, չէ, տանիքից անձրևա ջրերը հեռացման, հա, էդ էլ է քոնը, հա, ըսկես ջարդ է, ավիրել, թողը փախել, դե մարդ ասենք, բոլորիս հետ է կարար լինի, գոնե կարար գար առավոտ ասել, ես եմ եղել, բայց դրանք ինչ են, վերեք օգնեմ մի բանով, խմած է եղել,
այդ խելքին մոտ է։ Կվալտով չես կարա սենց ծրես, արմեն։ Էլ մի ասա, բայց ես լավ ուժը խարված է եղել։ Էդի հեչի պես մի 150 արագություն ա եղել, այս նեղ փողոցում, այս հա, այսքան մեքենաների մեջ։ Հենա տղեկը եկել են, բայց այդ հլը խողովակ պետքա դրվի, հա, աշտուրեն։ Նոր ստոլպ, ստոլպը ոնց է հայերեն։ Հենաշուն։ Հենաշուն։ Այո։ Էս Գասպարոմի տրուբեկին չի լի կպնել։ Ոչ։ Հավվայի կանգնած ընստեղ։ Գնաց։ Գոնե մի օգուտ բերեն։ Էս ներքևը շինարարությունն է գնում, ես զարմանում եմ։ Բարձրավոր թոսանքի գծերի տակ ոնց են թույլատրություն տալի, որ մարդիկ տուն սարքեն։ Կամ այդ մարդը ինչ խելքով է ատեղ տուն սարքում։ Անվտանգության տեխնիկա կա, տարածություն կա, ոչ մեկին, ոչ մի բան հետաքրքիր չի։ Հա, մի խոսքով Պետրոսի կյանքից հիասթափել է։ Դե ջղայնացած եմ, չի կարող։ Ջղայնացած, հասկանում եմ քեզ, Պետրոս ջան, ում հետ տենց բան ըլներ։ Հանգիստ հիմա ի՞նչ է, երբ եք ինտերնետը։ Ինտերնետը հսկական վնաս է տվել, ով պետք է հատուցի, ոնց պետք է լինի։ Էլում է վնաս տվել։ Կողքի հարևաններից էլ կան։ Նրանց ի՞նչ է արել։ Նրանց ի՞նչ է արել։ Լարերը լրիվ փոկել է ամենը։ Ախ, էս բանին լարերը կպած, հա։ Լույսն են վրից գողաց է տալը։ Ընթացքում։ Էդ ընկնելուց հետո էլ, այնս հանած տարածը։ Հրետես է։ Էս մարչի քնում, հա, սպասում են մի հատ Հենասյուն ընկնի, ինչ կա չկա վրից փոքեն տանեն։ Ես այն կապի դուփը վեկալեցի պայեցի, ասես է գողանամ, տղեկ եկան։ Հա, ճիշտ է։ Բանից պարզվեց իրանց, նա փոխանցեցի իրանց, ասես մնացածը ձեր գործն է։ Այդ տղաները այդ ֆիրմայից են ինտերնետի։ Հա, էլի ինչ որ կապի ֆիրմա է։ Հա, բայց դե կարևորը ստեղ Սյունի հարցնա։ Սյունի հարցը։ Դե քաղաքապետանից էլ եկան, ասին երկու շաբթի օրը խնդրեցին, որ այս Սյունը տնենք ստեղ։ Երկու շաբթի օրը խոսացան։ Ինչ է, գալու են սվարկանը։ Որ գան վերականգնեն, այո։ Հա։ Տղեկ ո՞նց ալնելու էս հարցը։ Էսի տիեկուց Վիշտով գալք։ Երեք կաբելա էլի։ Բարով եկաք, բայց որտե՞ղ եք ամրացնել, ապր ջան։ Դե մեկ էս ստոլբին կամրացնեմ։ Հա, այտենց, բայց այդ էլ սաղ է, հոսանքի կաբելը ա, վտանգավոր չի։ Սաղ ստոլբեկի վրա էլ հոսանքի կաբելը, այտենց էլ։ Խնդիր չի։ Կգաք վաղը։ Լարերը պետք է փոխվի, չէ։ Չէ։ Դե որը փոխել է կփոխեն, որը որ չէ կերկարացնենք։ Ստիկովը էտի ինտերնետի որակը փչացնելու։ Չփչացնեմ։ Ինքսի օպտիկա է, անեցա։ Լավ։ Լավ։ Նա ստիկ են անելու, հա։ Ես լրի գումար եմ ուտել եմ, 100 քանի մետր լարը բերել եմ։ Հիմա ով պետք է վնասը փոխատուցի։ Միլիցա դիմի։ Ոստիկանություն։ Հասա եկեք քտեք մատնա հետքերը բանով։ Դա Լավ Պետրոս ջան, ինչ ասեմ քեզ։ Աշխարհի խաղաղություն, մեզ առողջություն, Արմեն ջան։ Այո, առողջություն, որ համբերությունս չպակասի։ Բարդ բան ես ասում, բայց դու տենց ես։ Հաջողություն։ Ես վերջերս լավ բան կարդացի, մակեդոնացին։ Այն մեր տենց բաներ ասա թե չէ։ Մակեդոնացին։ Լսումա Դիոգենեսի մասին, ասում տենաս այտովա բոշկի մեջ ապրում, ակյանքից գո, իրան երջանիկ։ Երջե գալիս է Զենա տալի։ Հատի, այդ իմ սիրած պատմությունն է։ Զենա տալի ասում է Դիոգենես՝ դու սարի բոշկից այդ աշխարակալ մակեդոնացին ա եկել մոտը։ Դիոգենը գլուխը հանում է դուս։ Ահա։ Ասում աշխարակալ Լեյան գնա արևի լույսս փագում ես։ Ես բարի խոսքով էլ վերջացնենք մեզ էլ որ։ Իհարկե, այ մարդ, կարևորը արևի լույս լինի։ Մնացածը կստեղծենք։ Աբրամը, ահա, երեկոյի ժամանակ Սարային ասում եմ, կարամ քեզ բարի հրավիրեմ, ասում ես դու գիշերը չես խրացնում։ Բոլորիդ բարի օր ժողովուրդ։ Լավ, ինձ թվում է քո տրամադրությունը մի քիչ բացվեց։ Երբ քեզ տերում եմ, իմ տրամադրությունը միշտ է լավանում։ Լավ ես, Պետրոս ջան։ Դե քեզ հանգվենք, կիմանանք ինչ եղավ լարերի հարցը։ Ասում եմ քեզ շրջապատի մարդկանցով, որոնք քո տրամադրությունը բացում են, և հերրումը նայն մարդկանցից, որոնք քո տրամադրությունը փչացնում են։ Ժողովուրդ բոլորիդ բարի օր։ Ինչ հասարակ օրենք է։ Շնորհակալություն, Պետրոս ջան։ Ինձ էլ է շատ հաճելի միշտ քեզ հետ հանդիպել, տես նույնիսկ այս իրավիճակում քեզ հաջողվես տրամադրությունից բարձրացնես։ Կեցես։
Ne. Tahacho. Paka. Բայց մի քաղաքում ապրում ենք։ Կարելի է تنس թողել փախնել, չեմ հասկանում։ Դուր փախելը կարելի է, էլ ուրեմն։ Զարմանալի է, որ մեքենան հլա եղել է քշել تنس հարվածով։ Լավ, հզոր հարվածը եղել, ճիշտ էր ասում Պետրոսը, մի 150 կիլոմետր։ Չէ, նո, մի 100 հաստատ։ Այդ նեղփոցում։ Այդ չխմած մարդու արարք չի։ Գոգլի փողոց։ Այստեղից թեքվենք։ Մարտունանք Սևակ փողոց։ Zeytun sineri. Ne şenkere masiv mi elkan çöz? Açı vire. Asinkin zahi veranın el. Masiv unka. Hima artın tens. Ցիպավոր շենքեր արդեն բացառվում է, հա, ոնց որ Սևակի Կիսանդրինա, Սան դպրոցնա 125 էր, հա, ոնց որ չգիտեմ, վերջապես հիշեցի թե չէ։ Ու Սևակ փողոց։ Սենց բուտկա խանութներ Զախից մոտեցանք Ռուբինյանցի այդ խաչմերուկին։ Grand Candy-ն, այնտեղ City-ն է Երևում, այն մեծ շենքը Երևում է։ Degusto Food-ում եղել ենք։ Դա էս ինչ ոտ լույսը։ Ես անջատ եմ հայր։ Ուղղի ջան ողջույն։ Բայց խի պտի լույսը մեզ խանգարի, չէ՞, լուլույանց հետ սրտանց ողջունել, լուլու ջան, անի ջան, ժիրայր ջան, աստղիկ ջան, պատկերացնում եք, այսքան մարդու, ես էլ ասում եմ լույսը լավը չի, ողջույն, Ռուբինյանց փողոց, եկեք մի հատ էլ ձերի հետ էս այգին էլ մտնենք, հա, տենանք մի բան փոխվել է, հույս չունեմ առանձնապես, բայց դե մարդ ես էլի։ Համաձայն եմ, համաձայն եմ, Անահիտի հետ իհարկե շատ ավելի հավես էր, դե քանի որ Անահիտի եթե հետս լիներ ես, անպայման կուզենար, որ ցույց տամ, եկեք ցույց տամ էլ ինչ ա եղել։ Ռեստորանները ստենց վիճակում են, ուտել խմելը վերացել այս այգում, կարող այդ վատ չի, ստեղ հիշում եք ինչ-որ կարատեի վերաբերալ մի բաներ, այս սովետական վախտերի, հեյ գիդի, պատվեր էր տալի պետությունը, նկարիչներ քանդակագործներ անգործ չէին մնում, հայրս կարատե փոխվել է, ես ինչ ա դարը,
ես բան չեմ տենում, դուք նայեք, բայց ես տենում եմ, որ ընդեղ մոլբերտներ են դրած։ Մի խոսքով էլ կարատեի չի։ Են էլ ուրախ ընջայլությունն է, ծտերի նման ծլվլալով։ Են ամեատել ընդեղա պավիլյոն, ինչ գյավեցիկա վերևը։ Ես կողմինի վերևը նենց, ավելի խեղճա, են ծառը խանգարում է, այ երևի։ Այլա պատկերացնել, որ հին հրոմի են ֆորումի մոտի փլատակներով ենք մանգալի, այդ վաղթ ամեն ինչ ուրիշ աչքերով չեք երևա։ Ստեղ սենատորներն էին նստում, Ցեզարի հետ վիճաբանում էին, դե հիմա ով ամեղավոր, որ ստեղ սենց փլվելա։ Ասա ստեղ սենց մետլախ են շարում, են էլ տոնց անվորակ, ուժս, ինչն է, որ չի քանդվել, բոգել տարել են էլի, ոնց որ են Պետրոսի մոտի ստոլբի վրայից լույսը մի անգամից տարել էին։ Շատ գործունյա ժողովուրդ ենք, չափից ավել, ստեղ գրանիտ է եղել, ոքե տարել են էլի, մեկը իրա խոհանոցի հատակը կամ, չէ, ես բնակարանն էլ կարար սալիկապատեր, այս աղջկա գլխակն էլ են տարել, թե ինձ են ներքևն էր հետաքրում, ճիշտ ասած, այդքան բաներ դրեցին ու դնում էին վերջի անգամ, որ եկանք, չէ, դնենք հագեցան, թե էլի պետքա դնեն, ըստեղ էլ հիշում եք սաղնորակառույցներն, դե գրանք էդ էլ նայենք, ինչ անենք։ Այս է սաղ իրոնց մետլախները պոգվելը, այս չինարը շատ հանելուկային կամակոր ծառը, տեսեք ես մեկ ինչ գեղեցիկ դեղնելը, իսկ են մյուսները մի տեսակ շականակագույն են դառնում, տենց դեղին չեն դառնում էլի, չէ, բայց ստեղ դեղին են, ես այս մեկն էլ չինար, այ առաջի հիվանդանոցի մոտ Աբովյանի վրա լավ չինարներ կան, մի հատ մի օր պետք անդեղ կանգնել նայել, հալալ չի բնություն այ մարդ, սենց երևույթներ, նիղթ, ստեղ հին մասնա, այս տիպի գորկաներ երևի մի 10 տարի առաջ էին դնում, Ինեսան, Արմենը, որ փոքր էին, իրանք էին, բա ես ոնց էին հավանում, նստում ու պտտվում էին,
Հեսա ես մեկը նորմալ վիճակի է։ Նա ահակին լծրել են, բայց ինչ-որ երեխեքը նիղթ, որ ասեմ չեն աշխատում, չէ, որտև լույսերը վառվում են, տենում եք։ Դե լավ, էլ են կողմ չգնամ, հա, այդքան։ Եկեք ես այստեղից դուրս գամ Ռուբինյանց, այնտեղ ինչ-որ այդ օբյեկտներն է, Դեյժենի, այնտեղ եք գնում գալիս էին։ Են էլ են շուկայի տեղը, որ սարկեցին։ Պաստորին ես այգում չինարները ուրախացրեցին։ Գնամ կենտրոն, չինարներից պահանջեմ, որ պատշած տեսքի գան։ Այսօր իմիջալուց ընկերոս եմ հանդիպելու Դավիթին, Խաչատրյանի արձանի մոտ, դե Մաշտոց փողոտայում ամբողջը չինարներ են, մի հատ կհամեմատենք Ստեղինի հետ։ Այս մասերը են անգամ նայեցինք, էլ չեմ մանրամասնի, ու սենց գնամ Ռուբինյանցով։ Են է լուսինը, ներքևն էլ ես ինձ համար հանելու կայինս ոսանքային պատմությունները։ Ռուբինյանցը դեպի Դավիթ անհախտ, ես մի հատ նորակառույց, ես երկու, երեք, ու լուսինը, ու լուլոյանց բնակավայրը Երևանում, գնացինք, ես էլ կանգնած փողոցը չեմ կարացիս տամ։ Են էլ մեկենաս, ինչ է, հասանք էլ է։ Շարժվեցինք վերջապես։ Ռուբինյանց փողոց, ու թեքվենք Դավիթ անհախտ։ Ահագին զանգեր եղավ, խոսացի, դառելա 6:20, հայր, ես կարող եմ ուշանամ Դավիթին, 6:30 պետք է հանդիպենք։ Դե ստեղից թեքվենք ուրնեցի։ Հայաստանը, այս կողքից առանձնատներ, դեռ ուրնեցի փողոցի վրա ենք։ Ու այսա կթեքվենք Բաբայան, դեպի աջ։ Բաբայան փողոց, ծնատների, ոչինչ, լուսավորությունը չէ, իրանց համար, ինձ համար քիչ է երկը։ Հաջորդ կանգառը Ազատության փողոցը,
ու թեքվենք ազատության պողոտը։ Ես էլ սենց, Դավիթին զանգ տվեցի, Գևորգի մոտ երաժշտությունը լսում, գնամ հասնեմ շուտ, ինչքան հնարավոր է։ Մոսկովյան հասա, ինչ անենք սեղ, կանգնենք, դե լավ տեղ են տվե կանգնենք։ Աշտոց պողոտայի վրա եմ, Գևորգի ձենը գալիս է։ Հանգ եմ տալիս ենց, համպիրվենք չէ։ Հայար եմ։ Հել ասում ես, ասմա անայտանուրը։ Հասա դու կեստ ես։ Դավիթ ջան, բայց մենք գլիքը գործեր ունենք։ Ես ամի քիչ լսենք։ Նավուշացա, չէ՞։ Քսան հինգ րոպե ուշացել եմ։ Ասում ես, մերս ինչ անույու
Հասեմ։ Գնում ենք արդեն։ Արդեն, ցավոք։ Ակա։ Ուրիտեյ։ Աշոտ, ես կանադայից հրաստ եմ արձնում։ Հրաչը։ Այո։ Բա համար ստայիր։ Ինը գնում է, ինը լվագում է։ Եվ ոչինչ կկտնի։ Մյուս անգամ համար է տուրը։ Եղա։ Ակա գերջան։ Սրտար կարեն էր ու արգում, զուպիտով, բարի զուպիտով։ Հասիվը։ Չենի գետ ու արայ ստարը։ Հաջան։ Շատ լավ տարան։ Եվերքը չէ։ Ինքը կարաբանան է, հերախոսները կո, հերախոսը տա, ստեղ որ գանսաստի է կարան։ Դալիշա, որ հարցնում են դալիշա ինքը։ Ուստը որ նվագում այլի չուզում։ Դու գիտես, չէ, քաղաքապետարանը ինչ-որ որոշում ա ընդունել, որ ես նվագողներին, ես լավ չհասկացա որոշումը ինչ էր, անեն լրիվ, թե ինչ-որ կոնկրետ լիցենզիա տան, հաշվառեն, հա, հա, սկզբից ասացի, որ պետք է հանեն բոլորին, բայց հետո… Չէ, դա էլ շուտ է։ Հա, էշության նման է այդ։ Դե լավ, ես անջատեմ, մենք մեր պլանները իմի բերենք։ Դավիթը միանգամից ինձ լուրերով ապշեցրեց ուղղակի։ Դավիթ ջան, ուրեմն Հայաստանում միջին աշխատավարձը… $575 575, բայց ինչ-որ շատ բարձր, չի՞ $575 բազմատկի 400-ով այդ մոտ 240,000 դրամ։ Պետքան է։ 240,000 դրամ միջին աշխատավարձը, հա՞։ Հա։ Հիմա մյուս բանն է հետաքրքիր։ Ադրբեջանում $90 ցածր է միջինը, քանի Հայաստանում չնայած որ նավթ ունեն, գազ ունեն, այդ ալիվը ինքնա գողանում իր կլանով, որ Ադրբեջանը, որը նավթ ու գազ լիքը ունի, ավելի ցածր է միջին աշխատարձ, քանի Հայաստանում։ Այդ ֆանտաստիկ բան է։ Կաշմար։ Հա։ Ուտես, ու այդ ալիվը, որ ուշադրություն ժողովրդի այդ բանին չբան չանի, որ այդքան փող է ուտում, անհատ Հայաստանի վրա է տալի, որ ուշադրությունը շեղի, այդ ախմախ ազերբայժանցիների շեղում է ուշադրությունը Հայաստանի վրա։ Պատերազմի վրա։ Հա, պատերազմ, բոլով այդ վաղ իրանք չեն մտածում, ինչքան կերավ ալիվը, ինչքան է ուտում։ Ու Վրաստանում էլ ասես Դավիթը, ինչքան ցածր է։ Մեզանից $20 ցածր է։ Մենք մոտ 300 միլիոն տալիս ենք տրանզիտի համար, մեր ապրանքը, որ գնում է Վրաստանի ճանապարհով։ Տարեկան։ Տարեկան 300 միլիոն։ Ուրեմն Վրաստանը լավ ծով ունի։ Տուրիստներ են գալի։ 20 Դուք մենակ տրանզիտի հաշվին մեզանից 600 միլիոն պլյուս է ինքը։ Հայր, նկատում եք այդ։ Դիկտատորան ինչքան թանկ առնստում ժողովրդի վրա։ Դեմոկրատիայի հետ կլասիկ դրսևորումն է, որ փող կա տալիս են ժողովրդին, ոչ թե կողում են իրան ջեբերը։ Դա շատ հետաքրքիր ինֆորմացիա էր։ Որը Վրաստանի բանը, պրեզիդենտը կին է Վրաստանում, չեմ հիշում անունը, բայց կին է։ Նա էլ կոսմետիկայի վրա է շատ ծախսում, հա։ Չէ, գիտես, տանսեկան ինքը ինչքան է ստանում ամիսը։ Դու չես պատկերացնում ինչ գումար ստանում ասեկան, $100,000 լավ էլ գլինես, Պաշինյանը 4000 է ստանում ամիսը, $4000 դոլար, հա, այն էլ մի հատ պարգևապ վճար արեցին, հա, սաղ ազգը խառնվեց իրար, դա տարբերություն ես գնաց 100,000-ով 4,000 Դավիթ, բայց մի քիչ այդ Հայաստանի աշխատավարձն է ինձ բարձր թվում։ Արմեն ջան, մտի սախ բաներով այդքան է։ Մի րոպե, ինչքան ասեցիր դոլարով, 575 դոլար 570, այդ միջին է։ Այդ միջինն է։ Հա, հա, երևի բանը, հա, այդ IT շինքների բանը։ Մինիմալը $200 Հայաստան, 80,000 դրամ։ Ճիշտ ես ասում, հա, ճիշտ է, 80… Հա, էլի, դե կլնի երևի։ Եթե միջին, բանա, մինիմալը $200… Եթե հարցերը ոչ են խապելու։ Իհարկե։ Եթե հարցը չի։
Այսինքն այն մարդիկ, որ անընդհատ Պաշինյանից դժգոհում են, հլը տեսեք, այս Հայաստանը, որ նավ չունի, գազ չունի, Ադրբեջանից միջինը $90 բարձր է Հայաստանում աշխատավարձը, շշմելու բան։ Հասորեն մեր իմիկվա միակ հարուստությունը այդ ժողովրդավարությունն է մնում։ Պատկերացրու, որ այդ մեր կապիտալն է։ Իս ձեր աշխատավարձը ինչ է եղավ, Դավիթ, հիմա լավ է, նորմալ է արդեն։ Հիմա նորմալ է։ Հա՞։ Հա, 400,000։ Այո։ Այդ $1,000 է։ Լավ է, բարձր է, որտեղ ես լաբորատորիայի վարիչ եմ, բայց միջինում մեր ինստիտուտում մոտ 250,000, հենց այդ միջինի բանն է, էլի 575 դոլար։ Հա, հենց, այսինքն դուք հենց տիպիկ միջին հիմնարկեք։ Այո։ Ողջույն։ Ո՞նց եք։ Դուք լավ եք։ Նա։ Դե լավ, Դավիթ ջան, մենք գնում ենք Տաշիրպիցա, հետո քույրիկս է կգա եւ այլն, էլ ինձ նկարահանումները սաղին չզզվացնեմ։ Դե ջան, արեստեղ հրաժեշտ ենք մերոնց, մենք հանգիստ մեր երեկոն վայելենք։ Լավ մնաք, Հայր ջան։ Լավ եղանակը։ Շատ, շատ էս մի շապատա սենց հայետա էլի ժողովրդավարությունը, տենում ես իշտ, լավ եղանակը։ Միշտ առողջ և խաղաղ երկինք, մեզ որ պատերազմ հեչ պետ չի։